Հա, նույն մելանն եմ լցրել, հա։ Հիմա այս մեկը այս մի հատ վարդը Կվասը, վարսակի։ Չգիտեմ, հա, վարսակի կվասը, եթե ինչ-որ Հա։ Եվ այսքան բավարար է։ Այս մյուսով էլ, այս մյուսով էլ, այս Եթե մենք ավելացնենք լրացուցիչ անաֆիլակտիկաներում են առաջի անգամ ոչ։ Հա։ Ընդհանրական յոգուրտների ուսումնասիրությունների հետաքրքիր է։ Տեսեք, այս եզրին, ես տեղադրում եմ փորձանմուշը, այս տարածել, անգամ կարող չէ, լավ, հիմա Եվ միացրեցինք, մենք մանրադիտակը միսը տեղադրում ենք, ես ինչ անում, մանրու տեղադրում ենք մեր մանրապատրաստուկը սեղանի վրա շարժական։ Ես տեղաշարժում եմ այնքան որ գա լույսի վրա։ Տեսեք, սա մեր օկուլարն է, չէ՞, որ աչքերը նայում են։ 10 անգամ մեծացում, ես աչքերը փոխել, բաները փոխել եմ օկուլարը, մեկը 10 անգամ եմ դրել խոշորացնում, մեկը 20։ Կան, գիտեք։ Հա։ Կաթնաթթվային բակտերիաները, այստեղ ես ստրեպտոկոկ եմ տեսնում, և դիպլոկոկ եմ ու հիմնականում ձեր ցուպիկները կոնկրետ շտամը երևի թե Հա։ քմլիկ կարճ բաներ են, ցուպիկներ են, լակտոբացիլներ են ուտերի։ Ես այդպես եմ տեսնում, եթե դրանք։ Հա։ Հիմա եկեք նայեք և կարող եք հետո այստեղից նկարել։ Ոնց ավելի շատ է, քան կվասի ժամանակ։ Իրականում չէ, բայց շատ է։ Հա։ Նախորդին Նման, հա։ Հա։ Մի քիչ կողքից ուրիշ բաներ կան, որ նախորդի մեջ չկային։ Ուրիշ մանրէներ կան։ Բայց կան ձեր լակտոբակտերիաները։ Այստեղ կոկեր էլ կան, դիպլոկոկեր, տեսեք, սենց կոկաբացիլներ են։